Դիզվառելիքի գների շարունակական բարձրացման հետ մեկտեղ Նինոծմինդայում թանկացել են նաև տաքսի ծառայությունները։ Վարորդների խոսքով վառելիքի, պահեստամասերի և ավտոմեքենաների սպասարկման ծախսերի աճը ստիպում է վերանայել ուղևորափոխադրման սակագները։ Թեև բնակիչների մի մասը դժգոհում է բարձրացած գներից և նշում, որ ամենօրյա տեղաշարժը դարձել է ավելի ծախսատար, իսկ մյուսների համար տաքսի ծառայությունը շարունակում է մնալ կարևոր զբաղմունք և եկամտի աղբյուր։ Ծախսերը շատ, օգուտը քիչ։ Օգուտը միզերնի է, լարիմ որ աշխատես, կուրախանաս, որ լարիմ աշխատել ես։ Ուսուցչության համար ինչ է, նինք աղջիկ ջան, տունը նստի մեղջար մարդ։ Կհաշվե մեռնիմ գը։ Շտե գելլի եմ, երանդուն գենենք գը, մենք մեկ բազի գործ գելլի, ասենք վետեղոր քչեմ լավ է ճամփան, էդան քշեմ գը, վետեղոր վատ է, էդանա չեմ քշե։ Եթե էդան քշեմ, вообще ձեռք չի դա։ Ձեռք չի դա, բայց արդեն սովորություն է դարձել։